ենք կրկին եթերում ենք Kotayk TV-ն շարունակում է իր աշխատանքը Բարի Լույսի Տաղավարից ես Երևան Մարյանն եմ ծիրով ողջունում եմ ձեզ եւ մաղթում բարի առավոտ Բարի Լույս եւ թող լինի բարին հմայն աշխարին Բարի Լույս հայ համայն հայտяна որ արտացել է եւ իհարկե դիտում եք Բարի Լույս ծրագիրը Kotayk TV-ի ուղիղ եթերում Այսօր 17-ն է դեկտեմբերի 2024 թվական օրը ճորեքշապտի։ Եղեք առողջ, եղեք բարի եւ իհարկե թող ձեր երկնակամարում մշտապես շողա պայծառ արևը։ Այսօր քո առողջության էջում մենք խոսենք ծորենի օգտակար հատկությունների մասին, տեսնենք թե ինչքանով է օգտակար ծորենը, որis պատրաստում է հացը, որ մենք ուտում ենք ամեն օր, մեր հանապազորիա հացը։ Ծորենը հնագույն մշակաբույս է մարդն այն սկսել է օգտագործել 7000 տարի առաջ, իսկ նրանից հաց թխել 4000 տարի առաջ։ Այն մեր օրգանիզմի ամենաանրաժեշտ եւ օգտակար բույսն է։ Հացը մեր ամենահաճելի, ամենադիետիկ սննդամթերքն է։ 100 գրամ ծորենի հացը պարունակում է 39.5 գրամ ջուր, 7.6 գրամ սպիտակուց, 0.9 գրամ ճարպ, 49.7 գրամ ածխաջուր։ 488 միլիգրամ նատրիում, 127 միլիգրամ կալիում, 26 միլիգրամ կալցիում, 0.16 միլիգրամ B վիտամին։ 100 գրամ հացից մեր օրգանիզմը ստանում է 226 կիլոկալորիա էներգիա։ Ձորինց տամեն նաև սպիրտ, դեքստրին, օսլա, սոսինց եւ այլն։ Հետաքրքիրը իմանալն այն է, որ մեր կյանքի համար անրաժեշտ բույսը ծորենը ունի նաև բուժիչ հատկություններ։ Դատիկների թունն օգտագործում են որպես ընդհանուր կազդուրիչ միջոց, այնแมգրի է դخمում են հազի եւ մրցածության դեպքում։ Ծլեցած ծորենը շատ հին բուժիչ մթերք է։ Ծորենի ցիլը արևային վիտամինների ղրակիչ է, վառելիկ, որի ոչերոն բարվում են օրգանիզմի բոլոր ավելորտությունները։ Ցիլերի երկարատև օգտագործումը հնարավորություն է տալիս հիմնավորապես մաքրել օրգանիզմը ծերացած բջիջները փոխարինել հերիտասապներով ցորենը բujում է ոչ թե մեկ կամ մի քան հիվանդություններ, այլ ամբողջ օրգանիզմը միայն թե օրգանիզմին պետք է տալ բավարար հագիստ եւ լավ սնունդ անպայման իհարկե հացը օգտագործեք, որը շատ կարևոր է մեր օրգանիզմի համար, այսքան վիտամիններ պարունակելով մենք ապտադիր պետք է ունենանք մեր սննդակարգում հաց, լինենք առողջ եւ երբեք մի բացառեք հացը ձեր սննդակարգից, յուրաքանչյուր զնդամթեր յուրաքանչյուր միկ միրգ կամ ուտես ուտելուց ապտադիր մի զգեք ձեզ, որտեւ յուրաքանչյուր մեր օրգանիզմում ունի կարևոր գորցառույթ եւ իհարկե անպայման եթե դուք ունեyk բարդություներ, հիվանդութի ներ ու ուղղացվող ու հիվանդություններ։ Պարտադիր դիմեք ձեր բժշկին, խորթահացեք նրա հետ եւ իհարկե անպայման եղեք առողջ, դա ամենակարևոր խորհուրդն է եւ ցանկությունն է մաղթանքը ձեզ հայերջան։ Այս բանը իհարկե վայլում ենք լավ երաշտություն, բարձրացնելով դրամատրությունը, որից հետո վերադառնում ենք ուշառնակում մեր աշտակը մեր հրաշտ աղավարից։ Ինչպես գիտեք, լավ տրամադրությամ բաղադրատոմսը պատկանում է Kotayk TV-ին եւ իհարկե Բարի լույս ծրագրին։ Շառնակում ենք մեր աշխատանքը եւ Բարի լույս ենք մաղթում բոլոր այն մարդկանց, ովքեր հենց նոր են միացել Kotayk TV-ին եւ դիտում են Բարի լույս ծրագիրը։ Վերցում ենք մեգավատ սուրճ եւ հարմար տեղավորվում հերոստացույցի արջև եւ դիտում Բարի լույս ծրագիրը։ Եվ այսպես, գիտենք, որ 2024 թվականը Վիշապի տարի է եւ ովքեր են որ հայտնինեն ծնվել հենց Վիշապի տարում այս տարում ծնված մարտհար ժարմանալի օրեն վառ ուժեղ եւ գրավիչ անհատականություն է նրա էներգիայի երևակայության եւ աշխարի նկատմամբ ոչ ավանդական հայացքի շնորհիվ որտեղել որ նա լինի նրա համար դժվար է աննկատ մնալ իսկապեզ վիշապները այնպիսի անհատականություն է, որոնց չես կարող չնկատել ու պետք է անպայման նրանց իրեն, որովհետև նրանք սիրված են բոլորի ու շատերի կողմից։ Վիշապիտարում ծնվածների թվում կան շատ ուժեղ եւ նշանավոր մարդիկ. Սալվադոր Դալին, Նիկոլայ II-րդը, Բեռնարդ Շոուն, Ֆրիդրիխ Նիցշե, Զիգմունդ ՖրոgetElementById, Ջոն Լենոնը Չեգևարան, Ժան-նադարկը, Սառա Բեռնադը, Մարլեն Դիտրիխը, Մարչելո Մաստրոյանին, Ժան-Ժակ Ռուսոն, Էմանուել Կանտը, Մարտին Լյութերինգը, Աբราհամ Լինքոլնը, Քրիստիան Դիորը եւ Այլոկ։ Նրանք բոլորը յուրաքանչյուր իր Վիշապ կանացվում կան բազմաթիվ հայտնի դերասանուհիներ եւ երկուներ՝ Մարլեն Դիտրիխը, Մոնիկա Բելուչին, Սանդրա Բալոկը, Ժուլիետ Բինոշը, Զենֆիրան, Նատալիա Վեդլիցկայան։ Իդեպ արական սերի Վիշապների շարքում կան նաեւ շատ տաղանդավոր դերասաններ՝ Ալ Պաչինո, Նիկոլաս Քեյջ, Կյանո Ռիվս եւ կանանցերին Մաքսիմ Գալկինը։ Շատ են նաև վիշապ երաժիշները այդ համաստեղության տակ ծնված են այնպիսի կուլտային դեմքեր ինչպիսիք են Ջոն Լենոնը, Ռինգո Սթարը, Պլաչիդո Դոմինգոն, ինչպես նաև Նիկոլայ Բասկովնո Օլեկ Սկրիպկան։ Երաժիշտների ձյունակնյունի ժամանակին բեկումը ծծեց։ Կարելի է ժամերով խոսել այն մասին, թե ինչ է արել Ջոն Լենոնը երաժշտության համար եւ նրա հիտերը երբեք չեն հնանու տե մեջ ժամանակների ամենակարևոր եւ ամենաակնառու վիճակներից է իհարկե ռուսաստանի դաշնութիան երկարամյա առաջնորդ Վլադիմիր Պուտինը ով որոշում է երկրի մոլորակի գրեթե 1/6-րդի ճակատագիրը եթե ոչ ավելին նրա գործունեության մասշտաբները կարելի ամեմատել Չեվարայի, Մարտին Լյութերքինգի եւ Աբราհամ Լինքոնի գործողությունների հետ, որոնք ի դեպ նույնպես ծմրել են Վիշապի տարում։ Վիշապի ամենատաղանդավոր դերասանուհիներից է Իտալացի դերասանուհի Մոնիկա Բելուչին, 47-ամյալ գեղեցկուհին, բազմաթիվ հեղինակավոր կինոմրցանակների դապնեկիրը եւ գեղեցկության վարքանիշի առաջատար։ Մոնիկայի հասակակից Սանդրա Բալոկը տաղանդավոր Օսկարագի ամերիկացի դերասանուհի է։ Ի դեպ ֆառքը նրան ինչպես Մոնիկա Բելուչին հասուն տարիքում է հասել։ Բալզակյան տարիքի հասած ֆրանսիացի դերասանուհի Ժուլիետ Բինոշը յետ չի մնում իր ձերբերումներից, նրա մասնակցությամբ ֆիլմիսկական գլուխգործոց է։ Մենք իհարկե նրան հիշում ենք անգլիացի Հիվանդը ֆիլմից, որի համար նա ստացել է 7 լավագույն կինոմրցանակ։ Վիշապի տարում ծնված թղամարդկանց թվում կան ականավոր մարզիկներ, ֆուտբոլիստներ Պելեն, Լուսահոկի եւ Անդրեյ Շևչենկո, բրոնզե բրոնզե ադամարտիկ Վլադիմիր Կլիչկոն արական վիշապների մեջ 안드레이 Շևչենկոն հատկապես առանձնանում է իր ժողովրդականությամբ եւ սպորտի պաշտպանության մեջ ներդրած ավանդով։ Հիշեք նրա շնորհիվ էր որ ամբողջ աշխարհն իմացավ որ Ուկրաինան հայտնվել է քարտեզի վրա։ Միգուցե եթե նա այդքան wrapperElտորեն գոլեր չխփեր, գուցե Եվրոպան չի մանալ որ Ուկրաինան Ռուսաստան չէ։ ՎիշապՏղամարդկանց ամենամեծ բնորոշ հատկանիշն արտակին հไมկն է եւ ներքին տղամարդկային միջուկը։ Իզուր չէ որ դերասաններ Ալպաչինո եւ Կիանոռիվ նիսկական մաչո տղամարդիկ են, ովքեր նվաճում են հարյուրավոր կոնցերտեր։ Ի վերջո, եթե երեխան ծնվում է Վիշապի տารում, նա հնարավորություն ունի դառնալու նշանավոր անհատականություն։ Շնորհավորում եմ բոլոր вищаպների, ես ինքս ծնվել եմ вищаպիտարում եւ այս 2024-ը մեր բոլոր вищаպների համար պետք է լինի ակնառու, հաջողակ եւ իհարկե տարբերվող եւ ովքեր որ ծնվել են вищаպիտարում, շնորհավորում եմ նրանց, ասում ես այդ տարին է եւ յեղեք նպատակասլաց ու հասեք ձեր նպատակներին ամենակարևորի, եթե դրանք իսկապես բարին նպատակներ են։ Եվ ինչպես են ծերանում կենտանակերpերը։ Եկեք բարձենք թե կենտանակերpի տարբեր նշաններ, ինչպես են ծերանում ժամանակի ընթացքում։ Եվ այսպես, խոերը գերադասում են չնկատել սեփական տարիքը։ Նրանք ապրում են այս պահով եւ չեն մտածում վառվա օրվա մասին։ Նրանց հոգու կայտարությունը նրանց մեջ պահպանում է հսկայական երիտասարդական էներգիա, ոչ երի թե խործերություն։ Հնարավոր է որ խոյը 60, -60 տարեկանում չհագնի save cash webachkon, բայց մոտոցիկլ կշելուց չհրաժարվի եւ դա կատարին նույն ջանասիրությամբ ու կատարի էներգիայով, ինչպես նախ կինում։ Ցուլեր, ցուլերը սիրում են լավ ուտել, երբեմն նույնիսց ճափից ավելի։ Այդ պատճառով տարիքի հետ հաճախ ավելորտ քաշ են ձեռբերում։ Տարիների ընթացքում համարձելը ավելի նվազ ճկուն են դառնում, ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոկեբալորեն։ Այնուամենայնիվ նրանք չնայած հիվանդություններին, տոկուն են եւ կարող են երկար ամենայն հավանականությամբ շատ երկար։ Ահացուները պետք է ապրեն շատ երկար։ Երկորյակները պատանի հասակում նպատակ են դնում եւ աստիճանաբար առաջ գնում, չպատ պատրաստվելով դանդաղել տարիների ընթացքում։ Հույս ունենակ որ երկորյակը աշխատանքից շուտ կվերադառնա տուն նույնիսկ տարեց հասակում նրանք չեն տեսնի փրված բուխարու առաջ հังգստանալիս նրանց կարիերայի աճը կշառունակվի ոչ թե թոշակի անցնելը եւ եթե հնարավոր լինի նաեւ դրանից հետո խեցգետինները լինում են երկու տեսակ նրանք որոնք երբեք չեն ծերանում եւ այնպիսիները որոնք մեծ տարիքում սիրում են հոգտանել շրջապատի մասին ինչպես մայր Թերեզան խեցգետինը առ routine-ն ավանդաբար սիրում է որ շրջապատը արգի իր տարիքը խեցգետիներից গেরազած տատիկներ ու պապիկներ են դուրս գալիս որոնց մասին երազում են thornikներից շատերը Արուսները իբն են ներողամիտ եւ հավասարակշռված են ինչը տարիների ընթացքում ավելի վառ է արտահայտվում ծերության ժամանակ նրանք բավականին հագիст, վսեմ եւ կոփած մարդիկ են նրանք ավելի ու ավելին ծկտում համընդհանուր հարգանքի, հեղինակության, երկրպագման նույնիս նշանակման օրինակ դառնալու ու ցառայելու հենց այդ պատճառով նրանք ցանում են հասնել կյանքի գլխավոր նպատակների եւ հնարավորինս շուտ հանգստանալ Շատ քույսեր տարիքի հետ ավելի ու ավելի բացասական են ընկալում իրենց շրջապատող աշխարհը, նրանք զգում են իրենց gerazants վիճակում եւ առողջապահել։ Անընդհատ կատարելագործում են իրենց ուղղերի աշխատանքը, այդ պատճառով ծերությունը որպես կանոն դիմավորում են ձգված պարոնների եւ տիկինների տեսքով, ոչինչ, որ մի քիչ խիզտ, բայց շատ խելացի։ Կշերտների միջտ մտահոգում է արտակինը այդ պատճառով նրանք փորձում են ամենի ճանել որպեսի ավելորտ քաշ ու դեմքի վրա կնճիրներ չունենան սովորաբար դա նրանց հաջողվում է նույնիսկ 80 տարեկանում կշերտները կհամոզեն կհամոզեն շրջապատին որ իրենք ընտանամեն 40 տարեկան են Կարիճներ։ Կարիճների ծերության ժամանակ դառնում են ավելի ներկայանալի և վհշուկ։ Նրանք սիրում են մտածել իրենց մասին, ինչպես փիլիսոփաները, որոնք տարիների ընթացքում բավականին իմաստություն են հավաքել եւ իրականում այդպես էլ կա։ Բայց ցavոկ տարեց կարիճները շատ հաճախ ճապից ավելի են կենտրոնանում անձնական նպատակների ու համոզմունքերի վրա, ընդդուպ միջև համառություն եւ սեվերո մտքեր։ Աղեղնավորները խոয়েরի նման չեն ցերու մտածել ծերության մասին։ Երբեմն նույնիսկ նրանք ունենում են սևեռուն մտքեր եւ սկսում են իրեն շրջապատին ձանձրացնել իրենց ինքնադրյալ տարիքի մասին հարցերով՝ հույս ունենալով ստանալ մի քանի հաջողախոսություն, ëntորում այդ հաջողախոսությունները սովորաբար արդարացված են, քանի որ աղեղնավորները չնայած չեն ցիում զբաղվել իրենց խնամքով, կարողանում են պահպանել կարողանում են պահպանել սեքսուալություն ու գրավչությունը ոչ թե ծերություն։ Այդ եղջյունը մի նշան է, որը ասոցացվում է ժամանակի հետ, քանի որ նրան ղեկավարում է Սատուրն մոլորակը։ Սատուրնը պատասխանատու է ժամանակի և նրա ընթացքի համար։ Սակայն հետաքրքիրն այն է, որ այդ եղջյուների համար կարծես թե ժամանակը հակառակ ուղությամբ է ընթանում։ Այդ եղջյունները արդեն ծվում են կարծես փոքրիկ ծերուկներ, լուրջ, ոչ ըստ տարիքի, իմաստուն եւ պատասխանատու, բայց նրանց բնավորության մեջ տարիքի հետ ավելանում է ավելի շատ խեղկատակություն եւ երեխայություն։ Այդ եղջյուների ծերության ժամանակ իրենց երեխային նման են ապահում։ Ջրհոսների վրա մեծ է Սատուրնի ազդեցությունը։ Այդ պատճառով մանկության ժամանակ նրանք այդ եղջյուների նման շատ նուրջ են։ Տարիների ընթացքում ջրհոսներն ավելի էքսենտրիկ են դառնում։ Դա դատարում են անհանգստանալ, թե ինչ կմտածի իրենց մասին շրջապատը եւ 80 տարեկանում կարող են իրենց ց パել այնպես, ինչպես ուզում են։ Եվ վերջապես ձկներ։ Ձկները ահա որ վախենում են ծերությունից, մտածելով, որ դեռ ամենից չեն հասցել կատարել, տեսնել, ապրել։ Հենց այդ պատճառով ձկները հաճախ ժամանակ են հատկացնում իրենց կյանքի տարբեր հատվածներվելուցելու, հաշվելու ձերբերումները, համեմատելու, մնացորդները։ Բայց որքան քիչ ձկները այդ մասին անհանգստանան, այնքան երկար, երկար եւ վերջանի կապրեն։ Քանի որ ոչ մի բան այնքան չի կարճացնում կյանքը, որքան անverջ անհանգստությունները։ Երբեք մի անհանգստացեք, յուրաքանչյուրն էլ ծերանալու է, ինչպես մի ցածկած տերևք, ցածկած ծաղիկ կյանք է առնում եւ հետո թոշնում, հառանում ու հեռանում այս կյանքից այսպես կոչված։ Երբեք մի մտածեք ծերանալու մասին, եղեք առողջ եւ առողջ օբիտներով դիմավորեք յուրաքանչյուր բարի լույս եւ աղօթեք Աստծուն, որ եւս մի բարի լույս մեզ ապահովեց։ Այս պահին առաջարկում եմ վայելել կրկին ու կրկին լավ երաշտություն, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր աշխատանքը։ Շարունակում ենք մեր աշխատանքը Բարի Լուիսի՝ Տաղավարից հարգելի հեռուստատեսatóղ եւս մեկ անգամ ասում եմ Բարի Լուիս եւ Բարի Արավոտ, որ միացել է Kotay TV-ին եւ դիտում եք Բարի Լուիս ծրագիրը։ Այսօր հունվարի 17-ն է, ծիրով շնորհավորում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ծնվել են հենց այսօրը, հունվարի 17-ին։ Եվ այսպես, Al Capone-ը հասարակական Type 1 թշնամին։ Հայտնի իտալացի ամերիկացի գանկստեր Ալֆոնս Գապրիել Կապոնեն ծնվել է Բրուքլինի շրջանում Նյու Յորքում 1899 թվականի հովարի 17-ին։ Ալ Կապոնեն մեծացել է դեգրադացված միջավայրում եւ շուտով շփվել փոքր անչափահաս հանցավոր խմբավորումների հետ։ Ֆրանկի Ելի համար աշխատելու ժամանակ Կապոնեն սկսում ձեռք բակալվում է, է սամցանկների համար։ Հետագայում նա սpanում է երկու տղամարդու, բայց նրան մեղադրանք չի առաջադրվում եւ ամբողջը հսկվում է լռությամբ։ Կապոնեին նորարար եւ հախթող գաղափարն է անօրինական գործունեությունից ստացված եկամուտներին նել դնել կրոնական եւ օրինական գործունեության մեջ։ Արազդասնելով հաշվապահությունը այս քայլը կազմակերպությունը বেরում է զգալի օրինական եկամուտներ, որոնց ծածկում են անօրինականները, ցանկ արկելքի տարիներն են։ Կապունեն քաղաքական կոռուպցիայի շնորհիվ կարողանում է ապահով կերպով վերահսկել ալկոհոլի տարածումն ու արբետուրը։ Կապունեի կրկնվող պրակտիկաներից մեկը բազմաթիվ սپانություններ պատվիրելն է, որոնք տեղի ունենում Զոհի տան դիմաց բնակարան վարձելով եւ այն դիպուկահար հրացաներով կրակելով փորձալով հրաձիքներով 1929 թվականին շատ լուրջ տնտեսական ճգնաժամի ժամանակ, երբ միլիոնավոր ամերիկացիներ ստիպեցին ծոմամահ լինել, կապոնեն պատվիրում է սննդի եւ հագուստի իր ընկերություններին անվճար ցոնում եւ հագուստ բաշանել վճարել ամենակարիքավորներին։ Եվ իհարկե սա էլ դիտարկում է որպես բարերարություն ու բարեգործություն ծուն։ Կահույքի բիզնեսի խողիտակ նա զբաղվում էր բեռնաթափիկներով զբաղվելով մոլախ, մոլե խաղերով եւ կավատությամբ։ Նա Դա ուշադրություն դարձեց բարեգործությանը, գործազուրկ հայրենակիցների համար բացելով անվճար ճաշարաններ։ Արկելքի եւ մեծ դեպրեսիայի դարաշրջանում միացալ նահանգներում ճանվ, գազམ་կերված հացavorության կարկառու ներկայացուցիչ, որն առաջացել եւ գոյություն ունի այնտեղ։ Իտալական 마피այի ազդեցության տակ 1930 թվականին 알카폰են ամենահուտ հետախուզողների ցուցակում էր եւ հայտարարվեց Չիկագո քաղաքի Tier 1 հանրային ծշնամի։ 알카트라스ում գտնվելու ժամանակ նրա մոտ ախտորոշվել են սիֆիլիսով առաջացած դեմենցիայի առաջին նշանները, որով նա նախկինում բարակվել էր։ Այս պիսով նրան տեղավորում են բանդի հիվանդանոցում։ Նա ազատվում է 1939 թվականին եւ թոշակյի անցնում Ֆլորիդա, որտեղ ապրում է իր հոկե կանխտրիներով, որոնք հանգարում են նրան շառավի ակել իր թողած հանցavor գործունեությունը կաթվածից եւ կարճատեւ կարճատեւ թերապանքից հետո ալկապոնեն մահացավ սրտի կանգից հունվարի 25-ին 1947 թվականին Մայամիում։ Իս այսպես էլ ալկապոնեն անվերջ կարելի է խոսել նրա մասին, նրա կատարած սխրանքների ու այսպես ասած հանցագործությունների մասին, բայց իհարկե ժամանակի առումով մենք չենք կարող տեղավորվել։ Եվ ինչ տարօրինակ օրենքներ կան ԱՄՆ-ում։ Եկեք பார்ப்பենք, թե ԱՄՆ-ում ինչ օրենքներ են գործում եւ որոնք չեն գործում, որոնց համար դուք գանվում են։ Ինչպես հայտնի է ԱՄՆ-ի նահանգներն աչքին ընկնում իրենց անհեթեթ եւ անտրամաբանական օրենքերով։ Եվ դժվար թե կգտնվի նրանց խախտող ազնվորությունը։ Ինչևէ, մենք ցեզ կմապտուցենք դրանցից մի քանիսը։ Այսպեսով, Կալիֆոռնիայում օրենքից դուրս է հայտարարվում մեծահասակ ամեն ոգ, ով փորձի երեխային արկելել վազ վզել ջրափոսների մեջ անդետ հետություներից առաջինը։ Ֆլորիդայում, եթե Կինը Վարսավիրանոցում մազերը ֆենով չորացնելու ժամանակ քնով է անցնում, ընթարկվում է ቱգանկի, հարգելի կանայք, իհարկե Ամերիկայի ու Ֆլորիդայի բնակիչ կանայք, եթե դուք գիտեք, ուրեմն հաջողակ եք։ Չեք ቱգամվի։ Լողազգեստով անձանց խստիվ արգելվում է երկել հասարակական վայրերում։ Չեմ կարծում, որ մի մարտը հենց լոգազգեստով կբարցանա բեմ ու կերքի ամուսնացած կանանց արկելվում է ճիրակի օրենին պարաշուտով ցատկել նման հանցանքի համար նրանք կարող են ոչ միայն դուգանել այլև բանտարկել խենթ ու խելառ են ամերիկացիները ինչպես գիտենք բայց իհարկե նրանք եւս ապրում են հետաքրքիր կանքով այովայում հասարակական վայրերում չի թույլատրվում 5 դրոպեից ավելի համբուրվել Դե այդի հարցը ոչ միտեղ չի թողու չի էթույլատրվում, թո, սակայն այովայում 5 րոպեն չպետք է գերազանցի։ Իլոնցում իլ օրենքով արգելվում է կատվի, շան կամ որևէ እንտանի կենդանու վառած ծխախոտ դնել։ Լուիզանայում արգելվում է բանկթալանելից հետո գանձապահի վրա ջրային աթրճանակ པարպել։ Եթե մարդ կծել է ինքնին դա դիտվում է որպես մարմնական վնասվածքի պատճառում, եթե նույն գործողությունը կատարում է դնովի ատամներով դա արդեն մարմնական ծանր վնասվածք է։ Massachusetts-ում հոկեյացի ժամանակ սկացող տղամարդիկ կամ կանայք իրավունք ունեն 3 سنتվիչից ավել ուտել։ Նույն նահանգում ըստ օրենքի խրම්փացնել կարելի է միայն պատուհանները փակ լինելու դեպքում։ Այսպեսին են ամերիկացիները իրենց խենթ ու խելառություններով, սակայն նրանք գիտեն ինչպես ապրել եւ ինչն է իրենց հարմար։ Դուք եւս ապրոյեք այնպես, ինչպես զեզե հարմար, սակայն եղեք ճափավոր ձեր յուրաքանչյուր գործողություններով հարگیլի հերոստատիտող եւ մի տրվեք սադրանքների, մի անցեք ճափ այսպես կոչված, որովհետեւ ինչպես ասել է մեծը Պարուսևակը, ամեն ինչ ճափի մեջ չէ գեղեցիկ։ Այս բանին կրկին ու կրկին վայլում են գերաշտություն, որից հետո վերադառնում շարունակելու մեր աշխատանքը բարի լույսի տակավարից։ Շարունակում ենք մեր աշխատանքը հարգելի հեռուստադիտող, եւ իհարկե դիտեք իր փաստեր Edge-ն եւ զիրով պատրաստել ու առաձակել ենք ձեզ համար Ֆրանսիացիների Կայսեր Նապոլեոն Բոնապարտի մասին պատմող հետաքրքիր տեսանյութը դիտում ենք այն եւ վերադառնում Նապոլեոն, առաջին Բոնապարտը ռազմիեզակի մարտեր, ռազմիկ եւ մեծ նվաճող, պատմության մեջ ամենակարևոր եւ հիշվող դեմքերից, ում անունը կարող ենք հանդիպել պատմության ցանկացած գրքում։ Նրան մականունը շատ յուրահատուկ էր։ Նրա ծնողները ընտանեկի անդամներ էին եւ մտողենները նրան անվանում էին Նաբուլիո։ Ժամանակալի չէ որ երեխա ժամանակ Նապոլիոնը փայլուն ուսանող էր, հատկապես լավ էր մաթեմատիկայից, սակայն շփումներում շատ վատներ եւ բնավ ճարպիկ չէր սոցիալական հարցերում ու սովորաբար նրան նկարագրում են որպես մյուսներին ղեկավարող երեխա։ Դարապել է այլուրոֆոբիայից, այս փաստը բավականին հանրային է եւ լավ ծանոթ է բոլորին այն վախնեկատուներից նա վախենում էր կատուներից գոյություն ունի մի միֆ որ նապոլիոնը շատ ցածրահասակ էր սակայն իրականում նրա հասակը 1.70 սանտիմետր էր ինչն այդ ժամանակներում միջին հասակ էր համարվում նապոլիոնը սովորություններ մի շրջապատված լինել բարձրահասակ զինվորներով Գուցե այս պատճառով է նրա իրական հասակի մասին խառնաշփոթը։ Նա անօրինականացրեց իր անունով խոզերին, անվանակոչել է եւ ոչ ոքը։ Որևէ խոզի Նապոլեոն անվանելը Ֆրանսիայում անօրինական է։ Ջորջ Օրուելի Անաստաֆերմագրքի ֆրանսիական հրատարակության մեջ խոզի անունը թարգմանել են Կեսար, այնինչ Օրուելը Նապոլեոն է գրել։ Նա իր պոպուլյար լինելը ստուգում էր հետեւյալ ձևով։ Ժամանակ առ ժամանակ Նապոլեոնը հագնում էր Պարս Ահ կադ մարդու հագուստ եւ դուրս գαλλիս քայլելու փողոցներով։ Շրջում էր Փարիզով այցելում խանութներ, փողոցում խոսում մարդկանց հետ։ Տեսնելու համար թե արդյոք իրենք ճանաչեն եւ այդպես ծուգում էր իր popularity-ն։ Նապոլեոնի բանակ նաрачиն էր, որ պահածոյացված ցնուններ տանում ռազմի դաշտ։ Ուներ եւս մեկ տարօրինակ ված։ Աստ բազմաթիվ վածբյուրների Նապոլեոնը վածենում էր, երբ դռները բաց էին։ Երբ որևէ սենյակում էր գտնվում, միշտ փակում էր բոլոր դռները ու երբ որևէ մեկը մտնում էր սենյակ, որտեղ Նապոլեոններ քիչ բացում էր դուռը, ներս մտնում եւ անմիջապես փակում։ Հակառակ դեպքում Մսիոն Նապոլեոնը խելագարվում էր։ Մեկ հետաքրիփաստ եւս այս էքստրավագանտ ազնվորության մասին։ Նա կարծում էր, որ ութելից պետք է լինի բացարձակ լրություն եւ արագություն։ Ասում են, որ Նապոլեոնը փոխրիկ սրվակով թույն ուներ վզնոցին եւ պատրաստ էր ինքնասպան լինել, երբ իր դաշնամիները նրան բռնեն։ 1814-ին, երբ նա որոշեց օգտագործել թույնը, թույնի էֆեկտիվությունն անցել էր եւ նա ստամուքսի հванդություն ստացավ։ Գիտեք, որ նա էստեղծել ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել արտահայտությունը։ Բոնապարտը կարթում էր եuում 2000 բար արագությամբ, նման տեմպը խնայում է աչքերը եւ բարձրացում է նյութի ընկալման մակարդակը 20% ով։ Բոնապարտի կյան ասում է լավ է որ հրճակավոր նապոլիոն բոնապարտը ողջ չէ այլապես նա կխենթանար իմանալով որ վերածվել է կոնյակի շոկոլադի եւ թխվածքի բոլորից լավը լինելու ցանկությամբ тогоրված նապոլիոնը շրջ잡ատում էր իրեն ոչ մի անցածրասակ այլև արտակնապես տեղմարքանցով Նապոլեոնը վստահ էր, որ երկար կհնում է միայն հիմարներն ու հաշմանդամները, ուստինա կհնում էր օրական 3-ից 4 ժամ։ Որոշ քննասերներ ըմբոցում են, որ 4 ժամը մեկ Նապոլեոնը 15 լոպե ննջում էր։ Սակայն Նապոլեոնի անձնական քարտուղար Լուի Անտուան Ֆովել Բուրիենի գրավոր վկայություններում նշված է։ Նապոլեոնի քիչ քնելու մասին légende-ներն ընդամենը նրա երկրպագուների երևակայության արդյունքն են։ Նապոլեոնը քնում էր օրական 7 ժամից ոչ ոքած եւ հրահանգում էր իրեն արթնացնել առավոտյան ժամը 8:00-ից ոչ հայտնի ավանտյուրիստ կոմս կալեստրոյի գանգը կայսրը բավականին կրթված էր սակայն իր ռազմական արշավանքների արդյունքում եվրոպայից բացի կարողացավ լինել միան էգիպտոսուն եւ ռուսաստանում ուստի բոնապարտը կարծում էր թե ռուսական ուրալից հետո սկսվում է չինաստանը խիստ զբաղվածության պատճառով նապոլիոնը ժամանակ չունեցել սովորել ձի գշել սակայն դա չխանգարեց նրան կյանքի ընթացքում 130 ձի փոխել ամենից շատ կայսրը սիրում էր արաբական ձիերին Անverջ կարելի է խոսել Նապոլիոն Բոնապարտից, Նապոլիոն Բոնապարտը այնպիսի վառ օրինակ է, էտալոն է, որը շատ-շատերը կցանկանային լինել ու այժմել ունենան հենց Նապոլիոն Բոնապարտ։ Եվ բարի լույսի ավարտին չենք մොරանում օրվա աֆորիզմը Բոնապարտի խոսքերից ու մտքերից։ Մարդկանց կառավարելու համար գոյություն ունի երկու լծակ։ Առաջինը դա ազնական շահն է, իսկ երկրորդը՝ փողը։ Ə, շատ միգերա դասեք փողը հարգելի հերոստադիտող փողը միջոց է ապրելու սակայն մարդկային հարաբերություններ ստեղծելու ու շքման մեջ լավագույնս լինելու համար ամենակարևորը մարդկային վ արժեքներն են որոնք անփոխարինելի են ունեցեք վ արժեքներ բարձր արժեքներ ու եղեք մարդ մեծատարով ամենակարևորը փողը սակայն պետք է մեզ ուղակի գոյատևելու ու գնումներ կատարելու համար այսպես գոչված Եղեք առողջ, եղեք բարի, ուրախ՝ եւ ամենակ որ ամենակարևորը ապրենք խաղաղ ու աննման Հայաստանում, որը յուրաքանչյուր հայիս համար մեծագույն երազանք եւ փափագ է ու թող մեր սահմանները խաղաղ լինեն եւ մենք յուրաքանչյուր առավոտ, ասենք բարի լույս, բարին մաղթենք համայն հայցանը ու դուք էլ կարողanak աշխատել կամ իհարկե հանդես տանալ։ Այսօր հունվարի 17-ն է, օրը 4-ի շաբթի։ Ես Երևան Մարյանն եմ, ծիրով աշխատեցի ձեզ համար։ Մնացեք բարի ավ, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին 10:00-ին։ Մենք խոստանում ենք լինել առավել հետաքրքիր եւ յուրաքանչյուր օր լցնել հետաքրքրությամբ ու տեղեկատվություններով հագեցած։ Շնորհակալություն ձեզ, որ մշտապում եք մեզ հետևելով մեր հեռուստաընկերության աշխատանքներին՝ Kotayk TV-ի կամ Kotayk մարզային հեռուստաներության անվանումներով Facebook-յան խմբերում եւ իհարկե YouTube-յան ալիքով։ Հաջողություն ձեզ։